Հանգիստ լի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 եւ 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ եւ կազինոներ։ Դրախտային միջավայր լճի ափին, նավով զբոսնելու հնարավորությամբ ընտանիքների, ընկերների եւ զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707 777 7711 կամ այցելեք garikimot.com։ Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։ Մի մեդալի պատմությունն է եթերում, բարև ձեզ հեռուստադիտող բարեկամներ։ Մարդը նվաճում է ճակատագիրը տնօրինում։ Այս կարգախոսը կարծես թե դարձել է ինձ համար սկզբունք և սիրում եմ հաճախ իմ հաղորդման հյուրերին ներկայացնելուց առաջ սրա մասին խոսք ասել, որովհետև այնինչ, որ նվաճել է Էդգար Սողոմոնյան իր մարզական կարերի ընթացքում, դա տարիներ առաջ է, շատ ավելի վաղ, ու թվում էր, թե ամեն ինչ արդեն ավարտվում է, մարզիկը գնում է դեպի մայրամուտ, բայց արի ու տես, որ գտնելով իր մեջ ուժ, ապրելով իր երկրորդ երիտասարդությունը, կարողանում է հաղթահարել ամեն ինչ և նորանոր ու անակնկալ հաղթանակներ գրանցել իր օգտին։ Էդգար այսօր մեր հյուրն է, Էդգար ջան, ողջույն։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Լավ, շնորհակալություն։ Ես ակամա հիշեցի մոտարապես մի 27 տարի առաջ, երբ Երևանում խուլերի մշակույթի պալատում մենք միջոցառում էինք անցկացնում ֆուլ կոնտակտ կարատեի առաջնություն, երևի առաջին առաջնություններից մեկը, երևի 12 տարեկան պատ։ Եթե կարելա մեջ բերում անեմ, ես դա մինչև գալուց այստեղ մտածում եմ և դա հիշեցի, որ ես փոքր էի, 14-13 տարեկան էի, Պարոն Թադևոսյան, դուք հարցազրույց էիք վերցնում Վարազդատ Միրանյանից, մեր աշխարհի չեմպիոն Արտակ Քոչարյանից, մեր բոլորին բարևներ, մեր ընկերներն են, ասում եք, լինի, օր լինի, Պարոն Թադևոսյան ինձանից էլ հարցազրույց վերցնի, երևի այդ օրը եկավ, Եվ աստու շատ շնորհակալ եմ, այնքան շնորհակալ եմ, որ Վարդան ջան, իմ համար էսի մի հատ ինձ բան ա եղել, որ երևի բոլորիդ մոտ էլ դա պարզ կլինի, որ այս տարիքում, այս ժամանակահատվածում և այդքանից թողնելով նաև իմ պարապմունքները 16 թվին դարա չեմպիոն և դրանից հետո թողելով կորոնան գավ պատճառ և խառնվավ և ինչքան շատ հարազատ մարդիկ մեզնյանից հեռացան բան, բայց էլի ուժ գտա ես իմ մեջ, Մեր Հայաստանի Հանրապետության մեր եղբայրները, որ ես մեր Ղարաբաղյան պատերազմում տենում ես, ոնց են, իրանք կանգնած մեր սահմանին կռիվ տալով, ես ոնց դա չանեի, չէի կարող մեկնել Հայաստանի Հանրապետություն, ասի ես իմ ժողովրդին պիտի ծառայեմ այսպես, բարձրացնեմ երագույնը, իմ երագույնը աշխարհով մեկ։ Էդգար, կարծես թե միանգամից ամբողջացրեցիր իմ ասելիքը, բայց ես հասկանում եմ քո այդ ոգևորությունը, Դու դարձար չեմպիոն, իսկ ես պարտավոր եմ մեր չեմպիոնները, մեր լավագույններին իհարկե հաղորդման տեսքով միշտ էլ ներկայացնել, որովհետև այսօր հաղորդումը նաև ուսուցողական բնույթ է կրում, որովհետև այսօրվա երիտասարդները շատերը գուցե չեն ճանաչել, չգիտեն այն անցած ճանապարհը, հիմա փողոցում քեզ տեսնում են, ասում են մեր չեմպիոն տղան է, հաղթել, այն էլ շատ լավ հաղթանակներ է տարել, բայց պատմություն այսօր մենք պիտի փորձենք ներկայացնել։ Էդգար, ինչպես սկսվեց քո մարզական ուղին, ով եղավ այն մեղավորը, հակերտավոր, որ քո ձեռքը բռնած այդպես տարավ Գոր Վարդանյանի մարզադպրոց, ֆուլ կոնտակտի մարզադպրոց ու դու սկսեցիր արևելյան մարտարվեստով զբաղվել։ Այո, 95 թիվն էր, ես Արտուր անունով մի տղա, մեզի լավ հարազատ մարդ ինքը, իրանց մոտ կոկոշունկա էր, տենց մարզաձևով էին զբաղվում, կոկոշինկա, դա մեր հայաթի ոնց որ անցնելուց անթատ ցենց բան տեսնում էի, ինձ հետաքրքրում էր, բայց ես միջև այդ պարապել եմ բռսկա մարտով, հետո մշա մարտով, բայց որ դա ինձ հետաքրքրեց հենց այդտեղից, ես գնացի մեր Արտուրի մոտ, ասի բարով ես, ես զբաղվում զբաղվեմ կարատեով, բայց ես չգիտեի ճիշտ ասած դա ինչ է, ես երեխա եմ եղել, իմ հենց կողքի հայաթը, ու ես գնալով տեղ, հետո իմացա, որ դա այն ֆուլ կոնտակտ կարատեն է, Գոր Վարդանյանի մասնաճյուղն է հենց այդտեղ Հարավարևմտյան թաղամասում, որտեղ որ ես սկսեցի այդ դպրոցից,
Եվ այդտեղ մի քանի ամիս հետո ինձ տեսնելով ասացին, որ ուզում ենք, որ Գոր Վարդանյանը քեզի տեսնի, որպես որ հավաքական ընդգրկվես, ու ես գնացի ինձի տարան Գոր Վարդանյանի մոտ, ես առաջ անգամ Գոր Վարդանյանին տեսա հենց այնտեղ, դե ինչև էդ որպես մարզիկ բան, ես գիտեի, բայց բնական որ կյանքում շատ տեսա, հենց այդտեղ ես տեսա, նաև ներկայացրեցի ինձի Գոր Վարդանյանին, և իմ կարիերան այդ զալից սկսվեց, լավ մարզումներ։ Դու կռվար արես բնավորությամբ։ Սենց էք ասի, դե տենց մի քիչ աշխույժ եմ եղել, երևի տենց համար տենց թեթև ֆուլ կոնտակտում, քանի որ կոնտակտային մարտարվեստեր, հարվածները պիտի լիներ կարատեում, փորձ ես անում, չես հարվածում, ցույց ես տալիս, այդպես ես միավորները ստանում, ֆուլ կոնտակտում պոինտները հակակնելու, դու կարող ես միավորներ վաստակել, հարվածները իարկեք։ Այ ինձ հետաքրքիր է, դու առաջին անգամ, երբ որ Հայաստանի առաջնության մասնակցեցիր, ստացար քո առաջին մեդալը որպես չեմպիոն, ինչ էր զգում, դու համարում էր, որ սա քո մարզական կենսագրության սկիզբն է դրում հաջողությունների։ Վարդան ջան, գիտեք ինչ, այդ ժամանակ բոլորը, որ այդ ժամանակ ես առաջ անգամ շահել եմ, ինչ եմ զգացել, ես ամեն անգամ, որ շահում ես, թեկուզ եմ առաջ անգամ, մի բան զգում ես, տարբեր բան զգում ես, ես զգացել եմ, որ ես կարամ լինեմ այն, ինչ որ ես ուզում եմ, որովհետև ես ինչին, որ ես գնացել եմ, իմ աշխատասիրությամբ ես միշտ հասել եմ ու ուզեցել եմ անել, որ պետք է անպայման հասնեմ։ Իմ այս կարիերայի մեջ, իմ եթե կամքն ու աշխատասիրությունը թեկուզ մի քանի տոկոս թույլ լիներ, այստեղ մեկ 100% ասեմ չէր լինի, չէր ստացվի իր մոտ, բայց ես ամեն ինչ ու պայքարել եմ, որ անեմ այն, ինչը որ ես ուզում եմ։ Դες 40 տարեկանում շատերը վաղուց արդեն իրեն ձեռնոցները, խաղակոշիկները, չգիտեմ, մարզաշապիկները կախում են պատից, քո մոտ հակառակն էր, դու նոր կարծես թե երկրորդ շնչառությունն ես ստացել ու նոր ես ուզում, այն էլ EFC այս դժվար մարտավոճում, մարտարվեստում դու փորձեցիր դուրս գալ ու մենամարտ անցկացնել, 3 մենամարտ, չէ, եթե չեմ սխալվում։ 3 մենամարտ եմ կատարել, այո։ Մեկ պարտություն եւ 2 հաղթանակ։ 2 հաղթանակ, այո։ Դժվար էր առաջի պարտությունից հետո շարունակել նորից, թե հասկացար, որ ես ճիշտ ասած մարդիկ կան, որ պարտությունից հետո դժվար են նախ վերականգնվում։ Այո, վերականգնվում, բայց իմ մոտ մի հասկացողություն էր մտել, որ ես պետք է գիշեր ցերեկ անեմ, ինչը որ ես ստանամ, ինչը որ ես ուզում եմ։ Ու ես արեցի նա, Հովոն պարոն Ղուկասյանի բարևներ իմ մարզիչին, նրա ջանքնել է շատ եղել իմ մեջ, որը որ ասել եմ, Հովել չեմ կարում, ասել է, այսքան եկի հասել ես, անհնարա, պետի դու կատարես ու հասնես դրան։ Ինքը հավատում էր քեզ։ Ինքը ինձ կարող ինձի հավատացել է, իրոք հավատացել է, ես նրանց հմարիա հույսերը չկոտրեմ, չանեմ։ Ես ինչքան հիշում եմ այդ տարիներին, այդ 16-17 թվականին դու բավականին քաշ ունեիր, 100 եւ ավելի կիլոգրամ, չէ՞։ Այո, ես միջով 230 կիլոգրամ եղել եմ։ Հիմա քանի կիլոգրամ քաշ գցեցիր, որ վերադարձար այս EFC 65 փոնդ։ 65 փոնդը մոտ 34-35 կիլոգրամ քաշել, որը որ ես գցեցի, որ կարանամ ավելի ռինգում ավելի ազատ եւ ավելի դժվարությամբ էր։ Շատ բաներից զրկվեցի, շատ բաներից եմ զրկվել, այո, գիշեր ցերեկ պարապել, գիշեր ցերեկ լողացել, իմ օրս եղելա պարապունքներով։ Ճիշտ է, որ 2-3 կիլոմետր, այդպես ասեմ, մայլ թե կիլոմետր լողում ես ամեն օր։ Ամեն օր, Վարդան ջան, դա բացի դրանից է 10 կիլոմետր ամեն օր, ես քայլում եմ առավոտյան ժամը 6-ից մինչև 8-ը։ Ֆիզիկական պատրաստվածությունը ռեալ պահելու լավ մարզավիճակ ձեռք բերելու համար։ Այո, այո, դա շատ կարևոր է։
Da, Երևանում, իսկ Հայաստանի առաջնությունից հետո ինքն որքան իշխում է դու նաև Եվրոպայի մրցաշարերին ես մասնակցել, միջազգային մրցաշարեր եմ մասնակցել, հաղթող եմ ճանաչվել, Վրաստանում եմ հաղթող ճանաչվել միջազգային 2000-ին, 2007-ին Եվրոպա Ուկրաինայում Եվրոպայի չեմպիոն եմ եղել ինձև։ Էլի իսկ հետո այստեղ Լաս Վեգաս 2016 թվականին, դա երևի քո մարզական կարիերայի ամենամեծ հաղթանակն էր աշխարհի արևելյան մարզաձևերի առաջնություններում, չէ՞։ Այո, պրիտոմ բաց առաջնություն, այո, պրիտոմ, որ այն ժամանակ էր, որ մենք կրվի վախտերն էր մեր 2000 ապրիլյան պատերազմի ժամանակ էր, ես մեջս նպատակ էի դրել, որ ու իմ ծնողին էլ է դա խոսել մայրիկիս, որ ես մամ ջան պետք է բարձրացնեմ երագույնը, ու հենց այդ ժամանակ պանից ես սկսել եմ իմ պարապունքները, մի պահ ես թողել էի վնասվածքի պատճառով, ակսիդան էի ունեցել, ու սկսեցի վերականգնվել, այն նպատակը դրեցի իմ մեջը, ու այդ նպատակն էլ իմ կատարեցի և գնացի Հայաստանի Հանրապետություն, ոտով Էշմիածին, շնորհակալություն խնդրեցի Աստծուն, որ ինձ տվեց այդ ամենը, ինչ որ տվեց։ Հանգիստ լի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 եւ 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչև 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ եւ կազինոներ։ Դրախտային միջավայր լճիապին, նավով զբոսնելու հնարավորությամբ ընտանիքների, ընկերների եւ զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707 777 77 11 կամ այցելեք garikimot.com։ Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։ Վեգասում դու 3 մենամարտ ունեցար, 3 մենամարտ եզրափակիչու մրցակիցը ադրբեջանցին էր ու հրաժարվեց, չէ՞։ Այո, հրաժարվեց իմ այդ մենամարտանը, շնորհեցին ինձ։ Չեմպիոնական գոտին, այդ ժամանակ էլի գոտի տարա, երրորդ իմ գոտին ա դա, այդ առաջ անգամ դա եմ տարա, Լասվես տվի։ Հետո որոշեցիր պրոֆեսիոնալ վերադառնալ, պրոֆեսիոնալ EFC մրցաշարերին մասնակցել, սկսվեց կորոնան, որը խանգարեց, չէ՞, ավելի ակտիվ գործունեության, այդ դադարը փաստորեն քեզանից էր գնում, քո տարիքից էր գնում։ Ճիշտ ասած, այո, այդ ամեն մի դադար իմ տարիքից էր գնում, ես վերի շնորհակալ եմ ասում, որ ես ամենը սենցա, բայց ուզենայի մի 5 տարի հետ լինեի, ավելի լավ կլիներ տենց, բայց ամեն վաղ իրա երևի վաղ ունեի շնորհակալություն, որ ես ամեն ինչն է տվել են, ես ունեցել եմ Աստծուն։ Ափսոսում ես, չէ՞, որ շատ ուշ սկսեցիր։ Վարդուն ջան, հավատարի շատ եմ ափսոսում, այտենց ափսոսանքն էլ իմ կյանքում չէ եղել, որ ես ապրեմ, բայց հիմա ես զգում եմ, որ շատ կարամ, որտեվ իմ հայազգս ամեն րոպե սպասում է ինչ-որ մի ձեն, ինչ-որ մի բան, ես ուրախացնեմ, երագում բարձրացնեմ, հայազգս ստենա տարբեր տեղերում, մի ես վերջինի մենամարտից հետո մի ուրիշ ձևի մազգետ կապնված եմ, չգիտեմ այդ ինչից է, ինչ հետ է պայմանավորված այդ ամեն ինչը, ուզում եմ ամեն ինչ անեմ իմ մազգը, էլի իմ մազգին ուրախացնեմ, պատրաստվում եմ նոյեմբերին մենամարտի։ 2023-ի փետրվարի 18-ին Նյու Յորքում պիտի մենամարտեիր Մայք Բիի հետ, կարծում եմ քո մոտ պատասխանատվությունը էլ ավելի բարձրացավ, քանի որ հենց այդ սևական մարզիկին հովանավորում էին ադրբեջանցիները և նրանք անպայման ուզում էին, որ Էդգար Սողոմոնյանին հաղթած լինեին, ամեն ինչ արել էին դրա համար։ Ամեն ինչ արել էին, ուզում էին, որ ընդհանրապես ընդեղ հայերը չգնային, որովհետև ընդեղ, որ ինչ ասել էի, միշտ հայա չեմպիոն լինելու, միշտ ստեղ երագույնը բարձրանալու, ուզում էին խոչընդոտներ անեին, ինչ-որ, որ նախ առաջինը ուզում էին մի քանի բան անեին, որ չլինի այդ վերջում մենամարտը, այն էլ դա չեղավ, որովհետև արդեն բոլոր հովանավորները, բոլոր այդ ամեն ինչը եղել էր, այդ դեկումարային հարցեր կար էլի վարջան տեսք բաներին, արդեն չեղավ, ինքն էլ ընդունեց այդ առաջարկը, մենամարտը եղավ։ Ու այդ մենամարտ
հաղթում դու կարողացար 35-րդ վարկյանում հրցակցի հաղթել։ Այո։ Այո։ Հենց սկզբից ճիշտ մարտավարություն ոնց որ չստասվեց, բայց ուղեցի ինձ, մնացածը դրանից հետո ուղեցի իրան։ Ոնց որ հենց առաջի ռաունդում ժողովուրդ ասել էին, որ պետք է դրան անպայման սպանես, սպանես, ես ասեցի մի վայր, մետրա ու սկսա ասելով վրեն, բայց ես զգացի, որ դա ոչ պրոֆ էր, ինձ հովան հետևից ասեց, հանգստացի, ստոպ, ինձ ցուցում տվեց, որ դա չի կարելի, ու ճիշտ մարտավարությունը զբռնեցի գրագետով, վերջացրեցի խեղտող հնարքով։ Ladies and gentlemen, with 15 seconds into round number 1, your winner via submission by Arch Triangle from the blue corner, Edgar Sogomoria! Did you arrest on part of Tunet? Որ շատ դժվար եմ տանում, շատ շատ դժվար եմ տանում, օրեր ակտետ տմոտ աստեղում, երբանիս։ Անքում դիշերն էլ հայի հայի հայի։ Իսկ հիմա պասուն այդ հաղթանակից հետո մրցակից ռևանշի ցանկություն չուներ։ Ոչ, չուներ, դրա համար էլ երևի ինձ հիմա ռուս մրցակից կա, որը որ նոյեմբերին բոլորը կիմանան։ Մի մենամարտել ուներ նախատեսված Երևանում, չկայացավ, ինչու՞։ Մաս ռևանշը չեղյալ եղավ, չուզեցավ որ գա կպտեր։ Հենց ես դարձա տեղ բացարձակ չեմպիոն, հենց Հայաստանի Հանրապետություն որտեղ, որ ինքը պետի գարը տեղ, որ չեկավ, հենց պարտություն իրան համարեցին, ինձ տվեցին։ Գոր Վարդանյանի ֆիլմերում 90%-ը նկարահանվել են դպրոցի սաները, տարբեր տարիքային խմբերում են եղել, երևի փոքրիկ այն երեխաների, երբ որ տեսարան է եղել, էլի փոքրերն են եղել, հետո մեծացել են, դու փոքրերում ես, չէ՞ նկարվել։ Հետո վերջին տես ֆիլմը, որտեղ որ նկարահանվեցիր, եղավ Կոռուպցիա։ Կոռուպցիա երկուսում եմ նկարահանվել, այո, խավարման օրը 90-ականների, եթե ճիշտ ասած, առաջին ֆիլմը։ Առաջին ֆիլմը, այո, այդ ժամանակ եմ նկարահանում եղել ու մեկի Կոռուպցիայում եմ եղել։ Ոնց որ լավ է ստացվել այդ ամեն ինչը, արձագանքը տենց կա, որ լավ է ստացել։ Իսկ հնարավոր է հետագայում էլի ավելի, քանի որ դու այստեղ Միացյալ Նահանգներում ես, քո կերպարը անկեղծ ասեմ, երբ որ քեզ տեսնում եմ, ես պատկերացնում եմ, այսինքն այն իհարկե վատ դերեր տանող, անպայման կռիվանող, այն չար մարդու կերպար ես։ Չեմ կարող ասել, բայց նկարահանումները չէ, ես ավելի շատ դնում եմ սպորտի մեջ, քանի որ այս մի տարի երևի մենամարտեր կանեմ և մեծ սպորտին հաջողություն կասեմ, ես մի տարին ուզում եմ ամեն ինչը կենտրոնացնեմ իմ սպորտի, ամեն ինչի վրա, էլի սպորտից։ Երբ ես որոշել ավարտես քո մարզական կարիերան, դեռ երկար պիտի մարզումներ, քրտնաջան մարզումներ, անկում գիշերներ քաշկցել, թե 1-2 տարի ու վերջ։ Երևի 1-2 տարի ու վերջ։ Ինչքան որ ուզում ես, ես կուզեմ շատ, բայց արդեն տարիքի խոսքը ասում եմ։ Այո, այո, տարիքի իրան ասում եմ հաստատ, դրա համար էլ ես 65 պաունդ քաշեցին գցեցի, որ գոնե կարողանաս դիմանալ։ Այո։ Էդգար, ընտանիք ունես։ Այո։ Երևանում են։ Այո։ Կարոտել ես։ Շատ։ Երևանի ինչն ես կարոտում շատ։ Այն բիսետքին, այն պուպուլակը, ընկերներս, այն ամեն ինչը, թուփը, ծառը, ինչը կա, շատ եմ կարոտում։ Այսինքն երևանցուց եկած յուրաքանչյուր հայ, ով որ նոր է գալիս, փորձում ես այդ համնոհոտը նրանից։ Այո, ծնջան։ Մտքով գնացիր Երևան, հիմա երևի։ Հաստատ, ու երեխեքիս մոտ, նարեկիս ուղիս։ Տղաներ։ Երկուսն տղա, այո։ Կհետևեն հոր օրինակին որպես սպորտսմեն, թե ուրիշ նախասիրություններ ունեն։ Կարծում եմ, այո։ Պարապում են հիմա։ Այո։ Ինչ տարեկան։ 11-12 տարեկան են։ Այստեղ Լոս Անջելեսում ունես նաև քո ֆիրման, քո բրենդը, Edso։ Այսինքն ինչ։ Edson ինքնիրանիս ներկայացնում է սպորտային հագուստ։ Մոտավորապես ես ենթադրում Էդգար Սողոմոնյան, Edso։ Edson կոչվում է Էդգար Սողոմոնյան, սպորտային հագուստներ է արտադրվում ու փորձում ենք ընդլայնենք աշխարհով մեկ։
ճանաչում կա թե չկա։ Հիմա ովքեր են կան, ասենք հատու ճանաչված մարզիկներ, ովքեր այդ բրենդով ներկայանում են։ Ես ուզենայի փաղագծերը չբացեմ, ամսի 30-ին, հունիսի 30-ին հենց այդ սոյի պրեզենտացիան, ընդը բոլորը այդ սաղ կտեսնեն եւ կերևայլ հանդությունը։ Այսինքն այդ իվենտի ժամանակ նաև եւ քո մարզական ճանապարհը պիտի ամփոփենք, ներկայացնենք եւ իհարկե նաեւ քո բիզնեսը պիտի ներկայացվի։ Հյուրերը շատ են լինելու։ 300-ից ավել։ Իդեպ հեռուստադիտողներն դիտողներն ասեմ, որ ինձ բախտ վիճարկվեց այդ երեկոյի հանդիսավարը լինեմ եւ ներկայացնեմ իմ շատ լավ ընկերոջ գործունեությունը։ Այնպես որ մենք երկար ճանապարհ ունենք դեռ անցնելու։ Էդգար ջան, հիմա մի փոքր ես կուզենայի ներկայացնել այն մարզական քո կարիերայի այն դրվագները, որոնք քեզ հիասթափեցրել են, ու երևի մտածել ես, որ վերջ, ես էլ չեմ շարունակելու, ավարտում եմ, բայց հետո քո մեջ ուժը գտել ես, եղել են այդ պահերը։ Այո, եղել են այդ պահերը։ Դաժե նենց հայա, որ ես հեռացել էի սպորտից, ընդհանրապես, բայց ինձ այս ամեն ինչը ես մեր Հայաստանի այս պատրիլյան եւ այդ պատերազմներ եւ բան, եւ ես չեմ կարողանում, ես ասի պետք է մի բան անեմ, ստեղից մեր դրոշը միշտ բարձրացնեմ եռագույնը, ու ես դա իմ մտքի մեջ դրել եմ, ու միչև հիմա, Վարդան ջան, ես այդ ամեն ինչը գերազանց կատարելով գնացել եմ, որը ոչ շնորհակալ եմ ասում։ Էդգար, դու ճանապարհը, որ անցել ես, այդ ճանապարհը նաև ուսուցողական է եղել, արևելյան մարտարվեստը ընդհանրապես մեծ փիլիսոփայություն է ու դաստիարակություն է պահանջում, Երևանում հաստատ գիտեմ, որ դա մեծ դպրոց է երեխաների համար։ Այստեղ Միացյալ Նահանգներում, քանի որ բավականին դժվարացել է կյանքը եւ փողոցից կտրվել, մարզադալիշ գնալը կարծես թե մոդայից դուրս է մնացել, ինչ խորուրդ կտաս նրանց, ովքեր դեռ մտածում են իրենց երեխաների ապագայի մասին, ուր տանեն, ինչպես ինչպիսի զբաղվածության չափ գտնել նրանց։ Երեխան պետք է առաջինը զբաղված լինի, այո։ Օրինակ, մեր մոտ Գոր Վարդանյանը միշտ մեզ բոլորիս, որ մեր բոլոր մարզիկներին հավաքում էր, նախ առաջինը մենք ժամ ունեինք, ուսուցողական ժամ էր տալիս, նախ հատալիս էր, որ ոնց վերաբերվես մարդկանց հետ, հարգանք, ամեն ինչը։ Ես ուղղակի կասեմ, թող կյանքը այնքան է կեղտոտվել, որ ավելի շատ բացսովորություններ են եկել իհայտ, քան ստել լավ։ Ես ուղղակի կասեմ ծնողներին բոլորին, թող իրանց երեխաներին տանեն, թող սիրողական կլինի, պրոֆեսիոնալ կլինի, զբաղվեն սպորտով, մարզաձևը կարևոր չի։ Կարևոր չի, այո, դա շատ մեծ նշանակություն երեխան, որ խեմա, ինչեմ ասեմ, զբաղված պետք է լինի մանավանդ այստեղ։ Կարևորը համ կարիերան այստեղի լավ, համ հաստես ինչ-որ մի բանի։ Ես կարող եմ ասեմ իր էլեմենտներով սպորտը, որ ինքը այդ սպորտը միայն սպորտը չի, որ դու զբաղվես դու սպորտը, սպորտի մեջ դաստիարակչական էլեմենտներն են մտնում, տարբեր մի քանի բաներ դու կարաս այդ օրինակը բերես, մենք քեզանից ենք այդ օրինակը վերկալը, պարոն Տադևոսյան։ Տես, ես այստեղ առիթ ունեցա մի քանի մարզաձևերի պարապունքների, ներկա լինել մասնավորապես թեկվանդոյի, ֆուտբոլի պարապունքներին, եւ ինչ ինձ ուրախացրեց շատ, որ երեխաները, հայ երեխաները փողոցից կտրվելով գալիս են մարզադալիչ, շաբաթվա 3 օրը 2 ժամ տրամադրում են այնտեղ, պարապում են, նախ ուժեղ են մեծանում, հայ են մեծանում, ընկերներ, ընկերություն են անում ընկերների հետ, գումարած դրանց նաև այդ ամենիջ օգտվում են նաև ծնողները, որտեվ ծնողները միմյանց հետ շփվելով նրանք էլ են մեկը մյուսի նկատմամբ հարազատ է դառնում, մեկը մյուսի նկատմամբ բարեկամ է դառնում, հանուն իրենց երեխաների պատրաստ են ամեն ինչ, այնպես որ համամիտ են, որ սպորտը ոչ միայն պիտի պարապես ուժեղ կամ ասենք քո մարմինը կոփելու համար, այլ դու պիտի կարողանաս նաև քո հոգեբանական, քո փիլիսոփայական այդ դաստիարակությունը, հարգանքը մեծի նկատմամբ, հարգանքը դիմացինի նկատմամբ, հարգանքը շրջապատի նկատմամբ պահպանելով կարողանան հասնել ամեն ինչին։ Այո, ճիշտ է։ Ընդհանրապես, երբ որ հարցազրույցներ ես գնում, հաճախ ես, նախ իմանամ, հաճախ ես գնում հյուր, պատմում քո մարզական կենսագրության մասին, պատմում քո անցած ճանապարհի մասին։ Ճիշտ ասած, հաճախակի ես չեմ գնում, Վարդան ջան, բայց հիմնականում այո, պատմում եմ դրանք, պատմում եմ, որ իմանան, ինչի՞ չէ,
Թող իմանան, որ մեր բոլոր փոքրներն են, մեր բոլոր երեխաներն օրինակ վերցնեն, որ ասեն ամեն ինչին հնարավորություն կա, չէ՞ ինչ կա, պապտի սպորտով զբաղվես, լավ բանով զբաղվես, որ կյանքում կարանաս քո կարիերան ձեռք բերես, որը որ ես ձեռք եմ բերել, ոչ շնորհակալ եմ, ես այլ ասելու եմ։ Քո նվաճած պարգևներից մեկը, մեդալներից մեկը այսօր ընդգրկվել է քո հարազատներից մեկին Սամվել Կրբոյանին։ Այո, իմ ավագ ընկերն եմ տվել, այո, Սամվել Կրբոյանին եմ տվել, ինքը շատ լավ մարդ է, բարեգործ մարդ է, որի համար շնորհակալ եմ Սամվելին, նրան աստված պահապանին իր ընտանիքին։ Ինչու որոշեցիր նրան տալ հենց մեդալը։ Որովհետև զգում եմ այդ մարդու սրտին վրա ցավում է դրա համար։ Այդ գիտի մեդալի արժեքի գինը, չէ՞։ Այո, այո, ինքը ամենքի արժեքի գինը գիտի։ Ես իրանից դիկը բաներ կա, որ սովորում եմ։ Ինքն էլ բոլոր սաղինս էս մեր հայ այն սիմվոլներին կողքով, այսինքն միշտ բարձրացնում է, միշտ իրանց մասին լավն ասում, ու մենք լավն ենք լսում։ Եվ վերջին հարցը, որ պիտի մեր այս հանդիպատեղի հետ նաև ուզում եմ քո կարծիքի իմանալ։ Մենք այսուհետ մեր հաղորդումները, նկարանումները կատարելու ենք Palm Springs-ում, իսկ Palm Springs-ը գիտեմ հարևանությամբ նաև դու պարապմունքներ ես անցկացնում։ Այո, ես պարապմունք եմ այստեղ եւ Գարիկի մոտ ես քեզի կօգնում, ասեմ Գարիկի մոտ ես սեղել եմ, այդտեղ շատ լավ է ու ամեն մարդուներից հետոս թե քշում ենք եւ հանգստանում ենք, ռելաքս ենք լինում ու մեզ լավ է ու շատ շնորհակալ ենք Գարիկին, որ այսքան լավ բան ասարկի։ Այստեղ ոչ միայն կարող են գալ հանգստանալ, այստեղ կարող են նաև հրաշալի երեկոներ կազմակերպել, որովհետեւ ամեն ինչ այդ Ամերիկայում ասեմ պարտիներ, չէ՞, ամեն ինչ այստեղ տարբեր տարիքի նախասիրության մարդկանց համար կա, տարբեր չափի 14-ից մինչև 20-30 հոգի կարող են հրաշալի օր անցկացնել, այնպես որ մենք ճիշտ ընտրություն ենք, չէ՞, կատարել հանդիպատեղի ընտրելով այստեղ Գարիկին։ Այո, միանշանակ, որի համար շնորհակալություն այդենք Գարիկին, որ մենք եկել այստեղ եւ այսօր լավ օր ենք անցկացնում։ Շնորհակալ եմ Էդգար ջան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ այսօր հյուրընկալվեցիր մեր հաղորդմանը, հաղորդում, որի միջոցով մենք փորձում ենք մեր հեռուստադիտողներին, մեր լսարանին ներկայացնել մարդկանց, ովքեր անցել են ճանապարհ, սպորտային ճանապարհ, արվեստի ճանապարհ են անցել, հետք են թողել եւ այդ անցած ճանապարհը ունի նաեւ պատմություն։ Իսկ քո նվաճած պարգևները, մեդալները եւ գոտիները, դրանք քրտնաջան աշխատանքի արդյունք են, գիշեր, ցերեկ, դժվարությամբ ձեռք բերված, որի համար ես ուզում եմ քեզ ասել շնորհակալ եմ, որ դու կաս ու շարունակում ես դեռ քո մեջ ուժ գտնել, մարզվել ու ինչպես դու նշեցիր, երազանքդ է միշտ բարձրացնել երագույնը աշխարհի ցանկացած ծայրում, հաղթել, որովհետև հաղթանակը դա բոլորից է, ոչ միայն քեզ է դա ուրախություն ու հաճույք պարգևում, այլ նաև հազարավոր այն մարդկանց, ովքեր կամ դալիճում են լինում, կամ հեռուստաէկրանների առջև են դիտում են, հպարտանում են, որ իրենց հայրենակիցն նման գեղեցիկ մենամարտերով հաղթանակներ է տոնում։ Այսքանը բարեկամներ, Էդգար Սողոմոնյանն էր իմ հաղորդման հյուրը, կհանդիպենք, ստեսյուն։ Հանգիստալի արժեք դարձրեք Գարիկի մոտ, Palm Springs-ի մոտակայքում, Ինդիո քաղաքում։ Ամբողջովին նորոգված, հարմարավետ 3, 5 եւ 6 սենյականոց 5 աստղանի առանձնատներ մինչեւ 20 հոգու համար։ Բացօթյա կինոթատրոն, լողավազաններ, ջագուզիներ, մաղալներ։ Մոտակայքում լավագույն աուտլետներ եւ կազինոներ։ Դրախտային միջավայր լճիապին, նավով զբոսնելու հնարավորությամբ ընտանիքների, ընկերների եւ զույգերի համար։ Զանգահարեք նախապես 707 777-77-11 կամ այցելեք garikimot.com։ Անմոռանալի հանգիստ, միայն ու միայն Գարիկի մոտ։